Ձեր քննարկման եմ ներկայացնում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատվության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցման ընդունելու հարցը։ Ինչպես ներկայացվել էր Փաթեթի առաջին ընթերցման նիստում, օրենքում փոփոխությունների արդյունքում դատախազներին կվճարվի ամսական հավելում պաշտոնային դրույքաչափի 92%-ի չափով։ Դատախազների վարձատվության ավելացման նման մոտեցման համար հիմք են հանդիսացել մի շարք գործոններ, մասնավորապես քրեական վարույթի ընթացքում դատախազների նկատմամբ առկա արտաքին ճնշումների անհամեմատ բարձր հավանականությունը, գերծանրաբեռնված և հանրային բարձր պատասխանատվություն ենթադրող դատախազների աշխատանքի բարձր որակավորում ունեցող մասնագետներ ներգրավելու համար գրավչությունն ապահովելու անհրաժեշտությունը։ Հարկ է ընդգծել, որ դատախազներին վճարվող հավելումների չափը որոշելիս հիմք է ընդունվել առանձնակի ռիսկային բարձրություններով պայմանավորված, ինչպես նաև մասնագիտացում պահանջող պաշտոններ զբաղեցնող անձանց տրամադրվող հավելումների միասնական չտարբերակված մոտեցում սահմանելու անհրաժեշտությունը։ Փաթեթի առաջին ընթերցումից հետո կառավարության կողմից ներկայացվել է առաջարկ, առաջարկը ընդունվել է, կատարվել է փոփոխություն, տեխնիկական բնույթի է, ամփոփած հերթի մեջ այն ներկայացվել է, այսքանը խնդրում եմ պատեհ պահի կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն։